ճարչին բոլորին, այս տեսանյութում կլինի բարենպաստ լուսնային օրերը։ Կներկայացնեմ միայն բարենպաստ օրերը, ըստ լուսնային օրերի։ Միայն ուշադրություն դարձրեք լուսնային ճիշտ օրերին և ժամերին։ Մազերի կտրման համար բարենպաստ օրերն են։ Լուսնային 5-րդ օրը, 11, 13, 14 և 17-րդ օրերը։ Լավ օրեր են սանրվածքի համար լուսնային 23, 26 և 3-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 30, 7, 12 և 18-րդ օրերը։ Մազերի ներկման համար բարենպաստ օրերն են լուսնային 19, 24, 28, 3-րդ, 3-րդ, 4-րդ, 10, 13, 16 և 17-րդ օրերը։ Լավ օրեր են մազերի ներկման համար լուսնային 20, 26, 29, 30, 5, 8 և 9-րդ օրերը։ Եվ չեզոք օրեր են մազերի ներկման համար լուսնային 22, 25, 27, առաջին, 11, 14, 15 և 18-րդ օրերը։ Մազահեռացման համար բարենպաստ օրերն են լուսնային 24, 25 և 9-րդ օրերը։ Լավ օրեր են մազահեռացման համար լուսնային 19, 21, 22, 23, 26, 12, 16 և 18-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրեր են մազազերծման համար լուսնային 27, 28, 29, 30, 2, 4, 5, 6, 7, 8-րդ լուսնային օրերը։ Վարսահարդարման համար բարենպաստ օրերն են լուսնային 21, 25, 29 և 16-րդ օրերը։ Լավ օրեր են վարսահարդարման համար լուսնային 20, 22, 28, 7, 13, 15 և 18-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 26, 27 և 4-րդ օրերը։ Հոնքերի և թարթիշների շտկման համար բարենպաստ օրերն են լուսնային 26, 6, 17 և 18-րդ օրերը։ Լավ օրեր են հոնքերի և թարթիշների շտկման համար լուսնային 19, 28, առաջին, 2-րդ, 4-րդ, 5-րդ, 8-րդ, 10, 13 և 16-րդ օրերը։ Եվ չեզոք օրեր են հոնքերի և թարթիշների շտկման համար լուսնային 20, 24, 27, 30, 7 և 12-րդ օրերը։ Ուզում եմ ավելացնել նաև սափրվելու համար բարենպաստ օրերը, քանի որ լինում են օրեր, որ այն ավելի տհաճություն է պատճառում տղամարդկանց։ Եվ բարենպաստ օրերն են սափրվելու համար լուսնային 22, 23 և 24-րդ օրերը։ Եվ լավ օրեր են սափրվելու համար լուսնային 19, 20, 21, 25, 26, 27-րդ օրերը։ Իսկ չեզոք օրեր են լուսնային 28, 29, 30, 14, 15, 16, 17 և 18-րդ օրերը։ Եթե ցանկանում եք տղա երեխա ունենալ, ապա բեղմնավորման համար բարենպաստ օրերն են լուսնային 25, 15 և 18-րդ օրերը։ Ժամերին անպայման ուշադրություն դարձրեք։ Բեղմնավորման համար լավ օրերն են լուսնային 19, 21, 22, 23, 29, 7 և 11-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են, որ կարող է նաև աղջիկ երեխա բեղմնավորվել, դա լուսնային 30, առաջին, 3-րդ, 4-րդ, 9, 12, 14 և 16-րդ օրերն են։ Եթե ցանկանում եք գնալ ատամնաբուժարան, ապա բարենպաստ օրերն են լուսնային 24, 26, 27, 3-րդ, 4-րդ, 10, 13 և 17-րդ օրերը։ Լավ օրեր են ատամնաբուժարանի համար լուսնային 20, 22, 23, 30, 6 և 16-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են լուսնային 25, 2-րդ, 5, 7, 8, 9, 15 և 18-րդ օրերը։ Պլաստիկ վիրահատման համար բարենպաստ օրերն են լուսնային 26, 29, 30 և 3-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 2-րդ, 4-րդ, 7-րդ, 9, 13, 17 և 18-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 21, 24, 27, 28, 8, 10 և 11-րդ օրերը։ Ծննդաբերության համար բարենպաստ օրերն են լուսնային 26, 30, 9 և 11-րդ օրերը։ Լավ օրերն են լուսնային 19, 24, 2-րդ, 3-րդ, 4-րդ, 6-րդ, 13 և 14-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրերն են ծննդաբերության համար լուսնային 5 և 8-րդ օրերը։
Կարմիր թել կապելու համար բարենպաստ օրն է՝ լուսնային 12-րդ օրը։ Եվ լավ օրերն են՝ կարմիր թել կապելու համար լուսնային 13-րդ օրը։ Դա նոյեմբերի 24 և 25-րդ օրերն են լինում։ Եվ չեզոք օրերն են՝ լուսնային 14 և 15-րդ օրերը։ Դա էլ մոտավորապես 26 և 27-ը։ Պետք է միայն ժամերին ուշադրություն դարձնեք։ Խալերի հեռացման համար բարենպաստ օրերն են՝ լուսնային 27, 28, 29, 30, 9, 13 և 17-րդ օրերը։ Լավ օրեր են խալերի հեռացման համար՝ լուսնային 19, 24, 3-րդ, 5, 10, 12, 14 և 16-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են՝ լուսնային 21, 23, 26 և 4-րդ օրը։ Ականջները ծակելու համար բարենպաստ օրերն են՝ լուսնային 19, 12 և 14-րդ օրերը։ Լավ օրեր են՝ լուսնային 22, 27, 30 առաջին և 13-րդ օրերը։ Եվ իհարկե չեզոք օրեր են՝ լուսնային 24, 28, 6, 9, 11, 10 և 15-րդ օրերը։ Դեմքի մաքրման համար բարենպաստ օրերն են՝ լուսնային 27, 29, 3, 10 և 12-րդ օրերը։ Լավ օրեր են դեմքի մաքրման համար լուսնային 19, 20, 21, 25, 6, 8 և 14-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են՝ լուսնային 22, 23, 30, առաջին, 4-րդ և 9-րդ օրերը։ Եթե ցանկանում եք դաջված քանել, ապա բարենպաստ օրերն են՝ լուսնային 19, 20, 28, 5, 7 և 11-րդ օրերը։ Լավ օրեր են դաջվածքի համար լուսնային 21, 30, 8, 9, 12, 15, 16 և 17-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են դաջվածքի համար լուսնային 24, 26, 27, 3-րդ, 10, 13 և 18-րդ օրերը։ Պիդիկյուրի համար բարենպաստ օրերն են՝ լուսնային 19, 24, 2-րդ, 10 և 13-րդ օրերը։ Լավ օրերն են՝ լուսնային 26, 27, 28, 30, 6, 12 և 16-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են՝ լուսնային 21, 23, 4-րդ և 9-րդ օրերը։ Եթե ցանկանում եք ամուսնանալ, ապա բարենպաստ օրերն են հարսանիքի համար՝ լուսնային 23, 7 և 15-րդ օրերը։ Լավ օրեր են հարսանիքի համար լուսնային 19, 22, 25, 4 և 17-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են լուսնային 29, առաջին, 3-րդ, 5, 6, 8 և 12-րդ օրերը։ Ամուսնալուծության համար բարենպաստ օրերն են՝ լուսնային 20, 24, 9 և 12-րդ օրերը։ Եվ լավ օրերն են՝ լուսնային 21, 23, 27, 28, 10, 13, 15 և 16-րդ օրերը։ Չեզոք օրերն են՝ լուսնային 19, 25, 26, 6, 7, 11 և 18-րդ օրերը։ Ծանոթության և ժամադրության համար բարենպաստ օրերն են՝ լուսնային 12, 13 և 14-րդ օրերը։ Եվ լավ օրերն են ժամադրության համար, նաև ծանոթության՝ լուսնային 9, 10, 11, 15, 16, 17-րդ օրերը։ Չեզոք օրերն են՝ լուսնային 19, 20, 30, 6, 7, 8 և 18-րդ օրերը։ Ձեր զուգընկերոջ հետ կամ առհասարակ ցանկացած մարդու հետ հաշտեցման համար բարենպաստ օրերն են՝ լուսնային 7, 8 և 9-րդ օրերը։ Լավ օրերն են՝ լուսնային 23, 4-րդ, 5-րդ, 6, 10, 11 և 12-րդ օրերը։ Չեզոք օրերն են՝ լուսնային 27, առաջին, 2-րդ, 3-րդ, 13, 14 և 17-րդ օրերը։ Եթե ցանկանում եք ավտոմեքենա գնել, ապա բարենպաստ օրերն են՝ լուսնային 23, 30, առաջին, 3-րդ, 4-րդ, 7-րդ, 8 և 18-րդ օրերը։ Լավ օրերն են՝ լուսնային 19, 21, 2-րդ, 5 և 9-րդ օրերը։ Չեզոք օրերն են՝ լուսնային 20, 22, 25, 6, 12, 14 և 17-րդ օրերը։ Կենցաղային տեխնիկա գնելու համար բարենպաստ օրերն են՝ նոյեմբերի 11-ը, այսինքն լուսնային 29-րդ, 7, 11 և 14-րդ օրերը։ Լավ օրեր են կենցաղային տեխնիկա գնելու համար լուսնային 20, 22, 28, 8, 16 և 18-րդ օրերը։
Չեզոք օրենեն լուսնային 21, 23, 24, 27, առաջին, 4-րդ, 5-րդ եւ 15-րդ օրերը։ Եթե ցանկանում եք տունը վերանորոգել, ապա բարենպաստ օրերն են՝ լուսնային 28, 15 եւ 16-րդ օրերը։ Լավ օրերն են՝ լուսնային 19, 21, 22, 9, 12 եւ 18-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են՝ լուսնային 20, 23, 26, 27, 30, 5, 6, 10 եւ 14-րդ օրերը։ Եթե ցանկանում եք վարկ վերցնել, ապա բարենպաստ օրերն են՝ լուսնային 21, 23, 27, 4-րդ, 7-րդ եւ 14-րդ օրերը։ Լավ օրերն են՝ լուսնային 22, 25, 6, 8, 9, 10, 15 եւ 17-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են՝ լուսնային 19, 20, 26, 29, 30, 12 եւ 18-րդ օրերը։ Դատական գործընթացների համար բարենպաստ օրերն են՝ լուսնային 21, 23, 25, 27, 6, 9, 16 եւ 18-րդ օրերը։ Լուսնային օրերն են, լավ օրերն են դատական գործերի համար, լուսնային 22, 30, 12 եւ 15-րդ օրերը։ Եվ չեզոք օրերն են՝ լուսնային 19, 24, 28, 2-րդ, 3-րդ, 4-րդ, 8-րդ, 10 եւ 11-րդ օրերը։ Եթե ցանկանում եք գնալ հարցազրույցի, ապա բարենպաստ օրերն են՝ լուսնային 1-ին, 2-րդ, 5, 6 եւ 7-րդ օրերը։ Լավ օրեր են՝ լուսնային 26, 27, 28, 3-րդ, 4-րդ, 8, 9, 10-րդ օրերը։ Չեզոք օրերն են՝ լուսնային 23, 24, 25, 29, 30, 11, 12 եւ 13-րդ օրերը։